ես գործունեմ նենալու։ Ապայի գերեզման, ես քո Սպարտակի գոյության մասին վաղուց մոռացել եմ։ Լսի ձևեր մի թափի։ Դու շատ լավ գիտես, որ Տանոյի մասին եմ խոսում։ Ինչ Տանոյի մասին։ Տանոն ախպեր, Տանոն իմ սանիկն է։ Ճիշտ է, ինքը Բալայանն է, բայց ինքը ավելի իմ տղեն է, քան քո, դա էլ ասեմ իմանաս։ Ու ես չեմ կարող իմ տղուն սպառնալ ընդհանրապես։ Ուզում ես հիշեցնեմ, թե ես ընդհանրապես ինչ եմ արել Տանոյի համար։ Հիշեցնեմ, հա՞։ Դու լսի, դու ինչ չես խափի։ Ես ամեն ինչ լսեցի։ Տանոն երևի իսկական դեմքը պատրել է, ուզում է հարցերը լուծի։ Յուր, դու հիմա քո երազանքն ես ինձ հայտնում։ Դու ես քեզ ասում եմ, այն ինչ կա, քո ծերացումն էլ պատահական չի։ Լրիվ մենակ ես մնացել։ Քո սանիկների հարաբերությունները լարված են։ Յուր ջան, մենք քոպես պարապ մարդ չենք, որ տենց ընկնենք երանության ծովը մտադրություններով, ցանկություններով։ Գնամ։ Ես տեղը ու մի հատ ինձ ասա, տեսնեմ, այդ ով ա եղել այդ առաջին Բալայանը, որին այն աշխարհ ես ուղարկել։ Լեզուդ կապնգավ։ Հրա, եթե Տանուն վերջինը պետք ալինի, ով է առաջինը։ Բայց ի՞նչ ես տենց նայում, դու Յուրիկ, դու ես առաջինը, էլ ուրիշ Բալայան կա, ուֆ, գնամ արա։ Ճեպքիջ, լսի ինչ եմ ասում քեզ, ես քո էս հաստ վիզը կկտրեմ, եթե հանկարծ շփոթվես Տանոյին մոտենաս, լսեցիր քեզ ինչ ասեցի։ Դարձել մնում է իմանալ ինչի։ Ես հիացած եմ նրա վերքովը։ Լուրջ, սիրում ես շատ։ Երկու ժամ կտրվում ես իրականությունից, մոռանում ես ամեն ինչ, չեմ կարող բացատրել ինչ ա ինձ հետ կատարվում։ Ես ինձ դադարում եմ զգալ, ես թուլանում եմ ամբողջությամբ։ Իրականում ես գիտեմ քո հետ ինչ ա կատարվում։ Գիտես, քեզ մոտ էլ են ինձ զգացումները։ Հա, բայց մենակ երբ քեզ հետ եմ լինում, ես կտրվում եմ առօրյայից ու մոռանում եմ ամեն ինչ։ Սա քեզ։ Սա ինչ է։ Երբ տեսա, իսկույն քեզ հիշեցի։ Տես կհավանես։ Բայց ինչ ես նման բան արել։ Ես հրեշտակը կկախես քո տոնածառից, որ ամեն տարի պահապան լինի քեզ։ Գիտես, դու իսկապես արտասովոր մարդ ես, ես քո նմանին չեմ հանդիպել։ Ամուր կպահես ես հրեշտակը։ Կարելի է։ Շնորհակալ եմ քեզ։ Լավ եմ ճանաչում մարդկանց, ազվադեպ եմ սխալվում նրանց գնահատականի հարցում,
Ֆրիկն անխելքա, ինչի համար էլ բերանը բացեց, իսկ տանոն խորամանկա, նրան իր անցած կյանքի դպրոցը շատ բան տվել, հասունացրել է, պատրաստել է այս կյանքին։ Նա պատահական չլռեց, բայց Յուրիկն էլ պատահական չտվեց իր հարցերն ինձ։ Մեռնելը տեկելա կարպիչ, դուշմաններդ հավաքվել, վրա են տալիս, գցել են քեզ անկյուն։ Ասա իմ միակ հարազատ, իմ անդավաճան ընկեր, տուր ինձ քո թանկ խորհուրդը։ Դու լավ չես։ Մարդ պիտի այսպիսի կին ունենա, որ ամուսնուն չտեսնելով տեսնի ամուսնու հոգեվիճակը։ Երբեմն ես զանգելով, որ լսեմ քո այն զրնգուն ձայնը, որ ես մի հատ կարգին ուրախանամ։ Հին ժամանակներն էլ ետ չեն գավարդու։ Քեզ, որի Մաքսի մահը չկոտրեց, էլ ոչ ոք չի կոտրի, չի կարողանա կոտրել, հասկանում ես ինչ եմ ասում, դու այդ Ֆրիկն ով ա, կամ այդ տանո չեղացն ով ա, Բալայան չի, ինչ ես դրել ես դրանց համար դարդ ես անում, ցավդ տանը։ Վարդուշ, արի երկրից գնանք։ Ո՞ր գնանք։ Կարո՞ղ ես խալ լսեցի ջանուլ, ուզում ես երկրից գնանք։ Որ ես գնամ, ես փախչեմ ես երկրից, դա կլինի մահը, իմ պարտությունը, իսկ ես չեմ ուզում մեռնել, ես մեռնել չեմ ուզում։ Չէ, իմ ջանուլը լավ չի, շատ լուրջ խնդիրներ է իմ ջանուլի մոտ, շատ լուրջ է վիճակը։ Ոչ ոք չի մտածի, որ ես գնացել եմ նյարդերես հանգստացնելու, վերականգնելու, կմտածեն փախուստի եմ դիմել, իսկ ես այդ մարդը չեմ, ավելի լավը մեռնեմ մարդի դաշտում, քան գոյատևեմ փախուստի մեջ։ Ահ, ինձ նույնիսկ մահը չի վախեցնում, մտածում եմ, որ շատ անավարտ գործեր ունեմ, անավարտ գործեր, որոնք այդպես էլ անավարտ կմնան, եթե մեռնեմ, եթե մեռնեմ, եթե մեռնեմ։ Ու դու լինել ես վերջին Բալայանն, ում ես կվերացնեմ ես երկրից։ Ալո, տանո, կարող ենք գոնը մի անգամ անկեղծ զրուցել, իհարկե ոչ հեռախոսով։ Նույնիսկ հեռախոսով չեմ կարող քեզ հետ խոսել։ Կարպիչի կրկին քեզ հետ, հա, էլի խաղում ես։ Ինչի խաղամ, եթե այն քո կողմից գովեստի չի արժանանում։ Ռզի տղա ջան, հերիկա, իրար մի սկրծենք, ասա որտեղ ես, ես ճշտել եմ, որ դու օֆիսում չես, խոսելու բան ունեմ քեզ հետ, ասա ես կգամ այդտեղ։ Ես իմ շատ սիրելի մարդու հետ հիմա գտնվում եմ օպերայում, ու դու ինձ խանգարում ես։ Մորդ հետ ես։ Այդ մարդը գուցե քեզ համար է թանկ, բայց ոչ իմ, հաջողություն։ Տանո, ասում եմ, դու ինձ խանգարում ես։ Այդ ով էր, որ քեզ ոչ հարիվ կոպտություն ցուցաբերեցիր։ Այն չար մարդկանցից, որ ես քեզ ասում էի։ Չլնի կարպիչը սրան սպառնում է, ինչի համար էլ բերանը կողպելու չի ցանկանում բացել։ Ինչ էլ անես, տանո տղա, ես կպարզեմ քո կարպիչի կոնֆլիկտը։ Ելա երեք լավ չէր, այսօր էլ չի զանգել։ Բարև Ֆրիկ ջան։ Բարև, ես հիվանդ ես։ Դժբախտաբար թե բարեբախտաբար, չգիտեմ քեզ համար ոնց կլինի, հիվանդ չեմ, ուղղակի եկել եմ Վիտուսին տեսնելու։ Մերսի։ Ինչ ես տխուր։ Բաժանումները միշտ էլ տխուր են լինում։
Ինչի ումից ես բաժանվել? Դու ավելի լավ ասա, ճշտեցիր եղբորիցդ, կարպիչը մահափորձ կատարել է իր դեմ, թե՞ չէ։ Ոնց, այդ ոնց եղավ, որ հիմա կարպիչ ես ասում, այդ ինչի քավորը թանկարծ կարպիչ դարձավ։ Հենց ուղարկեց գերողի ծոցը, դեմ տվեց պատին ու թքեց մերից ինչքան հնարավորություն ունի։ Ես ասում եի, չէ՞, Սրիկան վերջի իրա երեսը ցույց տվեց, հա՞։ Ես էլ էի հավատացել, այնքան լավ հայր էր խաղում, որ ես նույնիսկ ես էի հավատացել։ Ես չգիտեմ ինքը խաղացել է թե չէ, ու որպեսզի իմանամ, պետքա շատ խորը մտնեմ իր հոգու մեջ, որը որ հնարավոր չի։ Բայց այն ու ամենայնիվ, չիմանալով հանդերձ, ես թույլ չեմ տա, որպեսզի դու ավելորդություններ թույլ տաս իր հասցեին։ Մի րոպե, ինչ նկատի ունես։ Նկատի ունեմ այն, որ ինչքան էլ մենք կարպիչի հետ բաժան լինենք, ես թույլ չեմ տա, որ դու ավելորդ բաներ խոսես իր մասին։ Լավ, չես ուզում, չեմ խոսի կարպիչի մասին, ոչինչ չեմ ասի։ Ուղղակի ուզում եմ իմանաս, որ ես պատրաստ եմ քեզ օգնել, Ֆրիկ ջան, ու լավ իմացիր, որ կարպիչից հեռու դու ֆինանսի խնդիր չես ունենա։ Իգիտություն քեզ, ես կարպիչի թևի տակ ֆինանսի համար չէ, որ մտել եմ։ Ես այդպես էլ չեմ կարողանում հասկանամ, ինչի ես դու իմ ամեն ասածը սխալ ընդունում, հա։ Ես ին վիճակի եմ ինձ պահել։ Այն ժամանակվանից, որ որբ էինք, փողոցներում էինք ապրում, ես լավ մեծ փորձ եմ ձեռք բերել ինքս ինձ պահելու, դու կարող ես արխային լինել։ Բայց հիմա որբ չես, չէ։ Իսկ ես միլիոններ ունեմ, Ֆրիկ, ու ուզում եմ, որ դրանք քո ձեռքի տակ լինեն։ Դու իմ երեխան ես, չէ։ Իսկ ես չեմ ուզում ինչ-որ մեկից ֆինանսապես կախվածության մեջ լինեմ։ Ես դա իմը հասկանում եմ առավել, քան երբեք։ Քավորի հետ բախումից հասկացա, որ պետք է մարդ անկախ լինի բոլորից։ Առավել կարևոր է ֆինանսական անկախությունը։ Ես դա առաջ չէի հասկանում, նույնիսկ սեփական հորիցը պիտի կախվածության մեջ չլինես, թե չէ ստիպված կլինես ամբողջ կյանքդ իր ասածներով ապրես, ու որ պահին, որ չի ենթարկվես միանգամից կզրկվես ամեն ինչից, ո՞մ է պետք այդ փողերը, եթե ի սկզբանե դրանք քոնը չեն ու չեն էլ լինի, հենց որ դու որոշես ինքդ քեզ համար ապրել։ Ջան, հիվանդացել էր իմ Բալեն, հա՞, հա՞, մերնեմ քեզ։ Էմիլի ջան, ինչի՞ չէիր զանգում ինձ։ Որովհետև սարկած մոմենտ էր, մամա ջան։ Հաստատ այնքան այնքան էր զորը, այդ խեղճ երեխու ջերմությունը հելել էր։ Քոսած է, ինձ թվում է մենակ քեզ համար էր զվարճալի։ Դենու ես չէ, մամա ջան, դենու ես չէ, ինչ անում։ Իմացի, եթե մի օր ես ինքնասպան եղա, իմացի, սա իրադարձից ալնելու։ Քեզնից խելոքվան լսել հնարավոր չի։ Հեսա կելեմ, իսկ պատոնես կգցեմ։ Ես չեմ հասկանում, դժվարա մեկընդ միշտ հարցերդ լուծել այդ աղջկա հետ։ Մամա ջան, էդ էլ եմ անում, էդ քայլին էլ եմ գնում։ Մեկա, սրա մոտ ոչ մի բան չի անցնում, ինքը դրանից էլ է դժգոհ։ Տղա ջան, այսքանն էլ որ հանդուրժում ա, դու դրանից պետք է գոհ լինես, հասկացա՞ր։ Այ հորս արև, մամա ջան, հինա ասա դու ես էլի թևեր տալի, որ սա օր ու գիշեր թալցնում ա իմ դեմը։ Մաման ինչ եկել է, խոսում ես ու բողոքում սկնում ես։ Մամա ջան, բայց ուրան կեղծն եմ, այս խառը պահի եկար, ազիվ խաթրը առել էի։ Այ քեզ բան, ես կարող եմ գնալ, բայց թորանս կարող եմ, չէ՞, հետը ստանել, որ չխանգարի։ Տես ոնց է ջոգում տղուն, է։ Խելոքնում։ Լավնի ամա, չի կենքս մեկ մերած ոյնյան։ Եսով է ինձ հիշել, եսով է ինձ զանգել։ Ջան, ջան։ Որտեղ։ Ատենց մին է եկյանքս, որը սարև վենչ ինչ, որ դու մտածում ես, լրիվ ուրիշ մարդակալս վերցնես, հեռախոսս նայես։ Մամ, թե իթե սուրջի կխմաս։ Կարող եք ինձ հարևանը տա եկե թե թե սուրջ, նորմալ հացված դի, նորմալ բանը, սեղան մեղան կծի։ Այ, Սպարտակ։ Այ, ինչ մամա ջան, նորմալ թո ազնը մի կերեք խմեք ձերը մարի, ինչ է լե, որ ես էլ մետ կարևոր գործ ունեմ, նլվան գամ, եղա։
զանգը տվեց։ Այդ ճիշտ էս նույն ժամին ինձ սպասում է հետ ժամացույցի տակ։ Աչքը ժամացույցից չէի կտրում, քեզ էի սպասում։ Գիտես, ամեն մի սլակի շարժման հետ սիրտս տեղից դուրս էր գալիս։ Ոնց որ երեկ լիներ, չէ՞։ Հիշում եմ ամեն հանդիպում, ամեն վեճ։ Ես էլ եմ հիշում ամեն համբույր, ամեն հանդիպում։ Ինչի քեզ ազատություն չես տալի, ինչի ամբողջովին չես ներկայանում որպես անժեր։ Ինչի համար, որ ավելի շատ սխալներ անեմ ու ինձ ավելի մեղավոր զգամ։ Եթե ինձ ստիպում ես մեղանչել, ապա քեզ ինչ ես խնայում։ Յուրի, խնայիր ինձ։ Չէ, ես պիտի չգայի, քո զանգին էլ չպիտի պատասխանեի։ Բայց պատասխանեցուր ու եկար, չէ։ Իսկ ո՞ւմ պետք ավելի ուշ զղջալը։ Առաջացի, Բալայան։ Ինչ կա որ։ Ուզում եմ իմ դաշնակիցը դառնաս։ Ոայ, դե ասեցիք ինքս կգա էլի, իզուր տեղը կար հասար էստեղ։ Վախըդ լրիվ կործրել ես։ Ինչ վախ։ Յուրի, սթափվիր, մենք մեր բակում ենք, տղատ էլ էստեղ ապրում, ցանկացած պահին հարսդ կամ տղատ կարող են մեզ տեսնել։ Վախենում եմ, բայց այդ վախն ինձ չի կանգնեցնում։ Չեմ կարող ես էլ քեզ նման անպատասխանատու լինել։ Ինչի դու կարողանում ես քո զգացմունքները կառավարել։ Դե եթե կարողանա, էստեղ չէի լինի, բայց բարեբախտաբար բանականությունս այնքան չին մթագնել, որ չգիտակցեմ, թե ինչ եմ անում։ Քեզ մի մեղադրի։ Ինչպես չմեղադրեմ, եթե մեղավոր եմ։ Եթե ես ինքս նորից սկսեցի ես ամեն ինչը, վրեժից արավս հագեցնելու վերջին փորձերն էի անում, քանի որ իրականում ես քեզ իմ ատելության զոհը չդարձրի, բայց վերջին պահին ես հայտնվեցի իմ փորած փոսում։ Անժել։ Խնդրում եմ, գնա, քանի ընտանիքիցդ որևէ մեկը մեզ չի տեսել։ Դու սխալվում ես, կարծելով որ վրեժ չես լուծել։ Իմ ընտանիքս քայքայվել է, իսկ ես առաջվա հյուրին չեմ։ Դու տանուն քարը քարին չթողեցիք։ Բայց ինչ օգուտ, որ նորից քեզ հետ հանդիպում եմ։ Հիմա էլ հո գիտեմ, որ ամուսնացած ես։ Ես ուղղակի չեմ հասկանում, ինչի եմ թողնում, որ դու ինձ այսքան մոտ կանգնես։ Հետ նշանակում է, որ դու մեղավոր չես, ինքս պիտի խորագետ լինեի, բայց նույնիսկ 27 տարի անց չեմ կարողանում այդպիսին լինել։ Լավ ես անում, Սպարտակ ջան, որ նեղանում ես։ Ես էլ լինեի քո փոխարեն կնեղանայի, քո պես տղուն չգնահատեցի։ Ես ի՞նչ խավարա, Կարպիչ, կարող ա՞ Էրազես տեսե, որ այդպես եզրակացության ես եկե։ Այսօր նոր տարի է, չի ասեմ, ամանորյա հրաշքա, ինչ ա, ի՞նչ ա եղել։
դու ինձ են ասա, ես գիտեմ, որ ես ուշացել եմ իմ եզրակացությամբ, հիմա մենք միասին չենք կարող մի ուղությամբ նայել։ Կարպիչ, են այդ քո ասած մի ուղությամբ նայելու վրով մի հատ խելոք մարդ այդեմ մետ սիրող զույգերի համար է, չէ՞ ասա։ Բայց ես ու դու դա ժաներ պեսե իրար տանել չենք կարում, չի պարձին ես խոսում։ Իսկ հիշում ես մի ժամանակ, մի երկու տարի առաջ ինչ լավ էին մեր հարաբերությունները, քաղցր, հավեսով, դու իմ տղեն էիր, իմ գլխի վրա տեղ ունեիր, գիտի ժամանակն է։ Հա որ, ես դուտը չեմ հիշում։ Իսկ ես հիշում եմ, շատ լավ եմ հիշում, ավելին, ես հիշում եմ, թե երբ փչացան մեր հարաբերությունները, այ այն օրից, երբ այդ բոմժ լակոտների համար ես որոշեցի բարություն անել ու ձեռքս մեկնեցի իրանց այդ աղբանոցից հանեցի վեր, այ այդ օրից։ Որը Սարև Կարպիչ, չեմ նայ, նայում եմ քեզ, լսում եմ, չէ ինչ ես ասում, ու չեմ կարող ճոգեմ, որ դես ուզում ինձ խաբած լինես։ Ինչ ես յանի ինձ կանչի ու քո շատ սիրելի սանիկներին բոմժ ես սարկում։ Չո իրանք քո հպարտությունն են, քո պաշտպաններն են, քո ուժն են, ինչ կա։ Պապայի գերեզման, հիմա դու ինձ ինչ էլ ասես, ես գլուխս կախ լսելու եմ, ասա։ Կարպի, չլը մի րոպե, էլի, դու ինձ ես զզվում, ես է քեզնի, դե ծաղկիտ։ Հիմա ինչ ես կանչե ինձ հեքիաթներ ես պատմում ամանորյա բանն, ես պատկերացնես, որ ես պետի հավատամ դրան։ Ասացդ ինչա, պարս խոսա, իրար ճոգենք։ Ես չգիտեմ քո հոգում ինչա կատարվում, բայց ես իմ հոգում մի բան էլ ավելի քեզ հարգում եմ։ Հա, հարգում եմ։ Ով է ինձ էսքան ժամանակ հարգել, որ դու էլ յանը մնենց հետ ես մնացել այդ ամեն ինչից։ Ես այդ լակոտների համար, որ այդքան բան արեցի ու դրանք ինձ ուրացան, ես էլ ոչ ոքից սպասելիքներ չունեմ։ Լավ էլի, հորս Սարև Կարպիչ, հենց ես է պետի հավատամ, որ դու քո շատ սիրելի սանիկներին եմ, ոնց ես ասում, դավա ես արել, հա։ Հա, չորսին էլ դավա եմ արել, որովհետև չորսն էլ ապերախտ դուրս եկան, կերան, կշտացան, հետո շրջվեցին, որ ինձ ուտեին։ Հա, բայց այդ չորսից մեկը տղետ ա, Կարպիչ։ Իրան էլ եմ ռադարել, որովհետև ինքը կանգնեց քո ապորինի աղբոր կողքին, ոչ թե իր հոր թիկունքին, այդ դրա համար իրան էլ եմ ռադարել։ Միա տարի թեքյատըդ կար, Կապի, Կարպիչ, ու արի վերադառնանք այն նախնական ասածդ խոսքին, ես քեզ ինչ դաշնակից, ինչ ես զում ինձնից։ Քո թշնամին, իմ սանիկը, տանոն Բալայան, հիմա իմ թշնամին էլ ա, ու ես ուզում եմ իրան վերացնեմ, ուզում եմ իրան վերադարձնեմ իր արմատներին, ինչպես որ դու ժամանակին նրանց կնքել ես բոմժանունով, ես էլ ուզում եմ իրանց տեսնել հենց բոմժի կարգավիճակում, բոլորին։ Ես ուզում եմ, որ դու ինձ օգնես ու մենք դա միասին անենք։ Եթե դու ինձ օգնես, մենք ավելի շուտ կարող ենք այդ տանոյին իրա բազմած աթոռից ցած գցել։ Մի րոպե, հլը, մի րոպե, Կարպիչ, ոնց որ քաղաքական դաշտի խաղեր ես տալի, չեմ ջոգում։ Դրան դու բերիր իրանց կուտոկով, փողը տվիր, սարքիր մարդ, այսինքն ինչ չեմ ասում, ներողություն, դրանք ոչ են մարդ են, ոնց բոմշկայինը տենց են մնացել են, սարքիր բաժնետեր, բերիր աթոռներից մեկը տվիր, թրփոշ ծրիր,
այդ բոմ շտանուն է ընենց ենքան մեծեցավ ու զեցավ կո վերով էլ անցնել, դու էլ լասիր հոպա, հիմա էլ ուզում ես ատորից գցես, լրի մեզ սորվա մեր օրեն է, օրեն սարևարը։ Պեսա ճան, մեր շախն էստեղ համընկնում է, եթե մենք միասին լինենք ու տանոյին ոչնչացնենք, այդտեղ դու քո շահը կունենաս, ես էլ իմ։ Մի հարցել ուսյով Արմիչ, ի՞նչն է դարեք հո ու այդ քո սանիկների, ավելի ճիշտ այդ գլխավոր բոմժի այդ տանոյի կոնֆլիկտի պատճառը, ի՞նչ կա։ Սխալվեցի, ինքն էն մարդը չէր, որ պիտի հասներ բաժնե տիրոջ աթոռին։ Հա, բայց ունեցա, որ դու էիր երազում դրա մասին։ Հա, հիմա էլ ուզում եմ իրան ցած նետել իրա աթոռով հանդերձ միջև գրողի ծոցը, ինչ։ Վայ, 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 այդ մի քիչ դժվար կլինի, բա որ Յուրի Բալայանը չթողի։ Հիմա ես չեմ հասկանում, դու միանում ես ինձ, թե մնում ես քո այն կարծիքին, որ տանոն պիտի հավասար լինի քեզ ու մի բան էլ ավելի։ Դու ինձ չի կարա իր կյանքով մեկ հավասար լինի Կարպիչ, եթե թեկուս դու էլ քո աթոռը տաս իրան։ Պարզը, հույսս դնեմ քեզ վրա, թե մոռանանք մեր այս հանդիպման մասին։ Ես մտածեմ քեզ խաբար կանեմ, իսկ դու այդքան մի հուզվի, սիրտը թխարա բա Կարպիչ ջան, մարդ ես, լրիվ չխկլտախ կլնգնի մեջ է, խարաբ լինի, չձգես աթոռտել գնա հասնի տանոյին, իսկ այսօր ոնց են ասում, առողջությունից կարևոր բան չկա, այնպես որ լավն ես քեզ։ Շուտով քո աթոռին եմ նստելու, դեբիլ, որ այդ խաբար չկա։ Ես ինչ եմ սուտի տրորում այդ։ Բաբի, դու չպետք է մտածես մեր ու Քավորի հարաբերությունների մասին։ Ինչ էլ ուզում ա լինի, ինքը քո երեխու պապին ա, ու նախքան հարաբերություններդ խզել է, դու պետք ա լավ մտածես։ Իմ երեխու պապն ա, բայց Ֆրիկի էլ հայրն ա, ու դա չխանգարեց, որպեսզի Ֆրիկը երես դարձներ նրանից։ Բաբի, դու չպետք ա համեմատվես մեր հետ։ Տանո, եթե վախենում ես, որ Միշից բաժանվելուց հետո որոշ ժամանակ անց ձեզ կմեղադրեմ, ապա սխալվում ես։ Լսի, դու չպետք ա քո երջանկության գնով մեր կողքին լինես, դա մեզ պետք չի, մեզ ամենաշատը պետք ա այն, որ դու երջանիկ լինես։ Ես հասկացա, որ ուղղակի չեմ կարողանում Միշի հետ երջանիկ լինել։ Իսկ իմ կարծիքով Միշի մեծ չի հարցը, որտև ինքը նորմալ ու լավ տղա է։ Ինձ թվում ա, եթե ես նրան սիրեի, կկարողանայի համակերպել նրա ընտանիքի կենսակերպին։ Ամեն դեպքում հապճեպ որոշում մի կայացրու, պետք ա խորը մտածես, ու մենակ քո մասին չմտածես, Բաբի, դու հիմա պետք ա մտածես քո երեխայի բարեկեցության մասին, ու թե երեխային ինչ ա պետք, դա մենք լավ գիտենք բոլորս։ Ես մտածում եմ իմ երեխայի մասին, ես անհանգստանում եմ, որովհետև չունեմ տուն, չունեմ աշխատանք, որով կկարողանամ ապահովել իմ ապրուստը։ Դու այդ առումով ընդհանրապես մտածելու բան չունես։ Ինչպես։ Դե ես քեզ կապահովեմ ամեն ինչով, ինչը որ քեզ անհրաժեշտ է։ Ինչքան ապրել եմ ձեր հաշվին, բավական է, ժամանակն է, որ թողեք ինքնուրույն ապրեմ, սովորեմ ինքնուրույն քայլել, կապ չունի, թեկուզ ընկնեմ, ցավ զգամ, բայց սովորեմ քայլել։ Դու ինձ մոտ կաշխատես։ Որտեղ որ քավորն է։ Պապի, խնդրում եմ քեզ, հերիք ա, անդադ քավոր, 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 ես հիմա անհատ մարդ եմ ու ես իրա ձեռի տակ չեմ աշխատում։ Իսկ ի՞նչ պետք ա աշխատեմ։ Դու կլինես ինձ օգնող ձեռքը։ Դու հրեշտակ ես։ Հրեշտակ։ Ես հրեշտակ չեմ, բայց նման մեկին գիտեմ։ Ու ասեմ իմանաս, ես ինքն ա ինձ նվիրել ու ասել ա, որ ուր էլ գնամ, ինչ էլ լինի, ինքը ինձ պահապանական գնելու։ Իսկ ով ա ինքը։ Սաթենը, մի աղջիկ, որը ինձ իսկապես հրեշտակ ա հիշեցնում։
դու նույնիսկ կարող իմանաս նրան։ Բալես, քեզ մի խնդրանք ունեմ։ Ինչ ա պետք, ման, ասա։ Արևիտ մեռնեմ, հորդ համար, հիմա ընենց ծանր շրջանը, ուզում եմ, որ օգնես իրան, Բալես։ Մամ, դու քո ասածին հավատացիր։ Չէ։ Մամ, ես կօգնեմ իրան, այդ չի հարցը։ Ուղղակի ինքը իմ օգնությունը չի ընդունի, որովհետև ես իր համար ոչ մեկ եմ։ Բանն էլ հենց էն ա, Բալես, որ դու հիմա միակ մարդն ես, որ իր համար գոյություն ունի։ Էդ ինքնա ասել, հա։ Թե դու ես ենթադրում։ Ես, տղա ջան, տեսնելով հորդ հոգի վիճակը, մի բան եմ հասկանում, որ ինքը երկար փնտրտուքներից հետո գնահատեց քո մաքրությունը, պարզությունը ու ամենակարևորը, Բալես, քո ոչ շահամոլ լինելը։ Մամ, ինչ ես սպասում ինձանից։ Ախր ես քո ասածները լուրջ չեմ ընդունում, որովհետև եթե ինքը իմ օգնության կարիքն ունենար, հավատա ես ինքս դա կզգայի։ Ցավը տան է, Միշ ջան, գնա հորդ մոտ, խոսա հետը, օգնություն առաջարկի։ Ինչի համար, մամ, որ նորից ու նորից ինձ ուղարկի անհայտ ուղությամբ, հա։ Չէ, տղես, չէ, նման բան էլ չի պատահի։ Մամ, հավատա, Ֆրիկենց հանդեպ ունեցած չարությունը երկար չի տևի, իրանք նորից կմիանան։ Չէ, հա, չեր միանա, էլ իրանք կյանքում չեն հաշտվի, ես քեզ բան եմ ասում։ Մամ, ինչ շատ հետաքրքիր ա, ինչի համար են իրանք վիճել։ Տղա ջան, դու ու բաբին, ինչի համար եք վիճել։ Մամ, դու իմ ու բաբիի հարաբերությունները մի խառնի պապայի ու իր սանիկների հարաբերություններին։ Լավ է, դրանք բոլորով մի մարդ են, բոլորն էլ անշնորհակալ ու անվորակ։ Բայց կասես իմանամ կոնկրետ ինչի համար են վիճել, մամ։ Միքայել ջան, կարող ես մոռանալ խնդրանքիս մասին, պետք չի։ Ստիպեցիր, որ հասկանամ, որ հերդ իրավացի ա, քո համար այս ընտանիքը ընդհանրապես կարևորություն չունի։ Եղավ, հորդ որ ընդհանրապես չես սիրում, բաբին որ բաբի ա, քանի անգամ հետևից գնացիր, իսկ էլ խեղճ հորդ ընդառաջ ոչ մի քայլ չես ուզում անես։ Եթե այն ժամանակ ես չգիտեի, որ դու ամուսնացած ես, ապա ես հիմա շատ լավ գիտակցում եմ, որ դու ընտանիքի հայր ես, դու ընտանիք ունես։ Ինչ ոչնչություն եմ ես, իզնից տոր մարդ չկա, ես ինչ երեսով եմ տուն մտնում, նայում Ռենայի աչքերին, երբ անվերջ ներողություն էի խնդրում, արդարանում էի, իսկ հիմա նորից նույն ճանապարհով եմ գնում։ Չէ, ինձ ներում չկա, չկա, միայն թե ես չեմ ուզում Ռենային խաբված տեսնել, բայց համարձակությունը չեմ գտնում իմ մեջ նրան ճշմարտությունն ասելու։ Տեր Աստված, որ նա ելքը ստեղծված իրավիճակում, մնալ Ռենայի հետ ու խաբել նրան, չեղած ընտանիք խաղալ, թե հեռանալ ընտանիքից ու նատա հետ էլ չկարողանալ լինել։ Շեֆ ջան, ի՞նչ կա։ Է, հարակ, այդ հարցը ես քեզ պիտի տամ, ի՞նչ կա, այդ քեզ բան, դու այդ ժամից դե ի՞նչ ես անում, արա։ Շեֆ ջան, քեզ եմ սպասում, եկա տես ավտոտ ստեղ կանգնացա, ես եմ մնացի, դու որ ստեղ ես, ես ոչ մի տե չեմ գնա։ Արա, ես քեզ մի քանի օր առաջ ռադարեցի ստեղից։ Հա, արեցիր։ Շան լապը թափեցի կլխիդ։ Թափեցի, շեֆ ջան։ Բայ իմ աստե ինչ ես անում, արա դու։ Շեֆ ջան, որտեղ որ դու ընդեղել ես։ Արա, բայց դու ոսկի տղա ես, պապայի գերեզման, կորժիկ, ոսկի տղա ես,
Բայց եթե երբևիցե դու ինձ դավաճանես, քեզ ներում բեկում չի լինելու։ Շեֆ ջան, ես Սիրունին կդավաճանեմ, բայց քեզ հաստատ չեմ դավաճանում։ Սիրունն ով արա։ Ընկերույս Շեֆ ջան։ Արա դա լսա, հա։ Հա Շեֆ ջան, սպասում եմ որ գործերդ խախանդվի, որ հարսանիք անենք։ Կորժի ջան, հիմա գլուխս մի քիչ խառնամ։ Մի քիչ թեթևանամ անպայման, հո հարսանիք չեմ անելու։ Հո հարսանիք չեմ անելու քեզ համար, այդ մուզիկանտներին էլ Բաքվից եմ բերելու։ Շեֆ, բայց պահը հենց գործում, հա՞։ Ինչ պահարա։ Դեն պահը շեֆ, որ Բաքվից երաժիշտներին բերում են։ Հիշում եմ, պապս հորս հարսանիքի համար բերել էր, միչև կյանքի վերջն էլ երեսով տվեց այդ մարդուն։ Ես կգժվեմ պապայի գերեզման, արա դու հորդ հարսանիքին ներկա ես եղել։ Շեֆ ջան, դες ոս կարնի։ Չէ, ուղղակի այնքանա պատմել, այնքանա պատմել, դաժե այն հարսանիքի բլուդները սաղ անգիր գիտեմ։ Հա։ Ռայ կորշիկ, չունենամ քեզ։ Օգնես տես կունես։ Ինչի՞ չես գնում։ Որ դու քնաս։ Մեկը մյուսի հետ կապ ունի։ Այնքանով կապ ունի, որ չեմ ուզում քնա ժամանակ քեզ մենակ թողնել։ Ծիծաղում ես այն վրա։ Վիտուս, դու ես գիշեր մղձավանջների մեջ էիր։ Նայում էի քեզ, վախենում էի։ Վիրահատությունից հետո իմ հետ տարունեք բաններ են կատարվում, Լիլի։ Ես կիսատ բրդի երազներ եմ տենում անմիջական կապ ունեցող իմ անցյալի հետ։ Վաղը դուրս են գրվում։ Գիտեմ։ Անամպեր սպասում եմ, ես գիշեր չեմ քնելու։ Վիտուս, գիտես, կարող ա գնանք տուն ու այս մղձավանջներից ազատվես։ Ես դեն չեմ մտածում։ Ու պեչի, որ ես այդ երազները անտեսեմ։ Եթե մանցել հետ, Էլիան ասում շատ մեծ կապ ունի։ Ազիս, Ազիս, խնդրում եմ չհուզվես, որովհետև դու սրտի հետ կապված խնդիրներ ունես։ Հիմա ես այնքան խնդիրներ ունեմ, որ սրտի խնդիրը մոռացել եմ, Վարդուշ։ Հա, ծավալը, բայց ես եմ հիշում։ Որ հիշում էիր, ինչի՞ է տապեր ախտին ներս թողեցիր։ Ծավալը, խիղճս չտվեց, հետո մտածեցի կարողա բարի շեք, էլի։ Երբեք։ Չեմ հասկանում, դու հաճույք ես ստանում, որ քեզ տանից դուրս եմ անում կամ շամպես շպրտում եմ երեսիդ, թե դու ով ես։ Կոպիտ ես, ջանոլ։ Իսկ ով եմ ես։ Դու բոմժ ես։ Խոստովանում եմ, բոմժ եմ ես, ինչպես նաև որբ։ Քեզ շատ ավելի նմանատիպ բառեր կարելի է վերագրել, բայց ես հիմա ոչ դրա ժամանակը ունեմ, ոչ էլ ուզում եմ քեզ տեսնել, կարող ես գնալ։ Ինչպես տարիներ առաջ արեցիր, չէ՞։ Այդ քո շնորհիվ է, որ ես այսքան ժամանակ որբի պիտակը վրես ման եմ եկել։ Վայ, բալես, մի խառնի, մի խառնի, որովհետև ինքը չի իմացել, որ դու կաս։ Առանց իմանալու էլ, չնայած ինքը քեզ շատ է կարևորել ու գնահատել է, իսկ երբ որ իմացավ, դու սուս կաց, Վարդուշ։ Դուրս գնա իմ տնից։ Ինչպես նաև քո կյանքից, ես քո հետ ոչ մի կապ չեմ ունենա։ Այն տան բանալները, որ մենք ողորմություն խնդրեցինք քեզնից, դա մեր սխալն էր։ Իսկ իմ սխալը այն էր, որ ես ձեզ մարդ համարեցի։ Սա մեքենայի բանալները։ Մեքենան տան դիմաց կանգնած է։ Կներես, ես չեմ ուզում քեզնից ինչ-որ բան մնա ինձ մոտ։ Իսկ տանույի սիրտը չեն կարող քեզ հետ վերադարձնել։ Չնայած մենք դրա համար քեզ պարտական չենք, ինքը իր քրոջ սրտով ապրում։ Ես ինչ մեղ գործեցի ես ձեզ քավոր կանգնելով։ Լավ վիճացրեցիր։ Դավաճան։ Չի կարող իմ արյունը հոսել։
Կարողա, հենց քո արյունն է, որ իմ տեսակը սենց անհաջողա,